Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Ինչպես նաև կրկնակի անգամ վարկը ստանալիս ստացեք 14% զեղչ վարկի տարեկան տոկոսադրույքից։ Կրթությունը բարեկեցության հիմքն է։ Անելիք բանկ, կայուն հիմք։ Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։ Բարի երեկո, ինչպես եք։ Եթերում եք Կանխիկ հումոր հաղորդումը Շանթ հեռուստաընկերության եթերում արդեն 5-րդ, 6-րդ, 7-րդ ես նույնիսկ չեմ հաշվում, որ ամիսն է, ինձ թվում է Վաչեն եւ Գարիկը կգան եւ կասեն կոնկրետ, որ ամիսն է։ Վաչե եւ Գարիկ դիմավորեք։ Բարև Վաչե ջան, Գարիկ ջան, ինչպես եք։ Շնորհակալություն։ Տղաներ, մի այսպիսի հարց, ձեզանից ով եւ ինչպես կարող է ապացուցել ով է ինձ ավելի շատ սիրում։ Ես ուզում եմ իմանալ, ինձ ով։ Սիրում ենք, հա, մենք ես մատ։ Վաչեն։ Ես վախում եմ արդեն Վաչեից։ Գիտես դու ես ընտրել։ Լավ, եկեք ցապարենք Վաչեն եւ Գարեկին եւ ուղեկցենք։ Հատկապես ուղեկցեք ինձ դուք երկուսով բարի բախտ։ Ցապարենք եւ ուղեկցենք իրենց համար նախատեսված տեղը։ Իսկ ես ծանոթացնեմ խաղի կանոններին։ Առաջի փուլում մասնակիցը եթե ծիծաղեցրեց Գարիկին եւ այն տղային, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ եւ հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի Գարիկին եւ Հայկի տեղը նստած տղային միաժամանակ։ Եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Մենք ունենք արդեն անձեռնամխելի գումար, որը 25000 դրամն է։ Եթե մասնակիցը հասավ 25000 դրամին, արդյունքը նա ունի 25000 դրամը։ 50000-ի դեպքում պարտվելուց ունի 25-ը, 100-ի դեպքում նույնպես ունի 25000 դրամը։ Պարզ է։ Իսկ ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը եւ սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Գարիկի եւ Վաչեի գեղեցիկ դեմքներին։ Եթե նրանք ծիծաղեցին, ապա ես կկանգնեցնեմ խաղը եւ մասնակիցը կհաղթի։ Իսկ ես մասնակցի կողմից եմ։ Կարող ենք սկսել։ Դիմավորեք, Հարությունյան Դավիթ, քաղաք Երևան։ Բարև Դավիթ։ Բարև։ Դալիճի ձայներից, ինձ թվում է մեծ երկրպագուներ ունես, դու հա Դալիճում։ Այո, որ խնդրեմ միայն մենակ այդ ձայնը կամ մեծ ծանոթներ։ Լռության մեջ դու այդ ձայնը հանի։ Կարող եք լավ հարցնել արդեն։ Որտեղ եք աշխատում, Չարբախ կանաչի եք ծախում, ինչ եք անելու շահած գումարով ափր-ծփր ծախսելու եք, սիրած մարզաձև ձյուդո, ասա ժամանակ ինչով եք զբաղվում հենց տենց տժում եք, ինչ երաժշտություն եք լսում, ռեփ ռաբիզ, դպրոցում որն է եղել շրած առարկան բոլորը, իրոք չեք սիրում դպրոցի առարկան, թե հումորի համար, չէ։ Ձեզ ինչից եք ներշնչվել, որ դպրոցի առարկաները վատն են, ռեպից, թե ռաբիզից։ Հասկանալի։ Ամենաշատը ինչից եք վախենում սողուններից եւ ձեր ամենասիրած ֆիլմը կամ մուլտֆիլմը Թրիքը, հետո սլակով ավելացրել է ո, այսինքն Թորիքը։ Հումորիկ մոտեցում եւ կարծես թե վերջ։
Այո, իհարկե։ Գարիկ ջան, ես ձեզ նվեր ունեմ երկուսիդ։ Ես շնորհակալ կլինեմ։ Տուր դա։ Դա մեջ վատ բան չկա, իմացի։ Իսկ ինչ նվեր է։ Իրանց եմ նկարել։ Հա, լավ։ Գարիկ ջան, ես քեզ եմ նկարել։ Շնորհակալություն։ Ես դե Հայկոին էի նկարել, Վաչե ջան, որ դու ես, տանք ես, ոչինչ։ Բայց ինձ է նման։ Չէ, ինձ է նման։ Բայց ավելի շատ ինձ է նման։ Նորմալ է, կանցնի։ Մերսի, մերսի։ Դավիթը կարող է սկսել տղաներ։ Այո։ Այո, Դավիթը։ Իմ նկարն էլ ցույց տամ։ Բայց Գարիկինն էլ է ինձ նման, այդ ախնդալու։ Շնորհակալություն քեզ։ Շատ շնորհակալություն։ Սիրում ես նկարել։ Դպրոցում տենց առարկա կա նկարչություն, սիրում ես այդ առարկան։ Իսկ ինձ ինչու չես նկարել։ Ինձ այդ շատ բան է կախված։ Իսկ այն մյուս Հայկոին ինչի՞ չես նկարել։ Վերջ, լավ։ Դավիթ, պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն սկսեցինք։ Մենակ Չարբախում կարող եք տեսնել կոստյումի շլվարով ու սև ժամշի ծիծակ կոշիկներով հեծանվոր։ Մենակ Չարբախում կարող եք տեսնել նեղ սպացիվնով ու չարոխով պիզա։ Մենակ Չարբախի շուկայի բանջարեղեններն են, բոլորը ծիծակ ու սև։ Մենակ Չարբախում կարող ես տեսնել, որ ֆուտբոլի դաշտի գոլերը ծալի ծակնա։ Մենակ Չարբախի քեֆերի ժամանակ կարող եք լսել «Շտո ջելեց նե դուշա բայլնա, իսմոտիդ նե գլազա անա» երգը։ Մենակ Չարբախում կարող ես տեսնել չստացված ծիլնիներ։ Մենակ Չարբախի ճտերն են, որ կարող են քնել «Աղաչում եմ, միջար արեք, բուժեկայսիմ ցավերը» երգի տակ։ Մենակ Չարբախում է լույսը բացվում կռվով, մութն ընկնում կռվով ու գիշերը անցնում սիրով։ Մենակ Չարբախում է, որ տրոլեյբուսից թռնելու ավանդույթները շարունակվում են։ Մենակ Չարբախցիներն են, որ կարող են Skype-ով զանգել, բայց SMS-ով խոսան։ Մենակ Չարբախի շուկայում Ստոպ։ Դավիթ, շնորհակալություն նկարների համար։ Ցավոք կարողացա ծիծաղեցնել, եկեք ծափարենք եւ ուղեկցենք Դավիթին։ Հաջողություն Դավիթ։ Դիմավորենք մեր մյուս մասնակցի Սիմոնյան Ռիմա, քաղաք Երևան։ Բարև ձեզ, Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի հանդիսատես։ Բարև ձեզ, ողջունում Եկեք եք ես։ ծափարենք Տիկին Ռիման միակ մասնակից էր, որ հանդիսատեսին ողջունեց։ Բրավո։ Բրավո։ Շատ ապրեք Տիկին Ռիմա, մեկ էլ շատ ապրեք, որ ինչ եք անելու շահած գումարով պատասխանել եք նվիրելու եմ Գարիկին։ Այո։ Ես շնորհակալ եմ, որ ասում եմ լավություն արագցի ջուրը հետ կգա, հիմա իմ դեպքում է։ Ես հիմա այսօր ինչ գցեմ ջուրը հետ է գալու իրականում։ Ես կծիծաղեմ։ Սիրած մարզաձևը դուք գրել եք հնգամարտ։ Ես որ սպորտից այդքան լավ չեմ կմեկնեք, որն է դա։ Հնգամարտ, այսինքն մտնում է 5 մարզաձև, վազք, 100 մետր, կրոս, նռնակի նետում, 100 մետր և լող։ Իսկ ունեք սիրած մարզիկ հնգամարտցի։ Հնգամարզորդ։ Հնգամարտիկ մենք ունեցել ենք նշանավոր աշխարհի չեմպիոն, օլիմպիական չեմպիոն Իգոր Նովիկով։ Մենք ենք ունեցել։ Այո, մենք Հայաստանում ենք ունեցել։ Իգոր Նովիկով։ Եվ նա Զտարյուն հայ։ Զտարյուն ոնց որ Արարատում որ խաղում էին ֆուտբոլիստներին այն ժամանակվա ասում էին որ Կովալյան, Բոնդարյան, Շապավալյան, նենցել էսի։ Հասկացա։ Ասաժամանակ ինչով եք զբաղվում անեկդոտներ եմ գրում, ինչ երաժշտություն եք լսում հայկական, ժողովրդական։ Սիրած մուլտֆիլմը Կրակադիլ Գենա։ Ամենաշատը ինչից եք վախենում, ոչ մի բանից էլ չեմ վախենում։ Դե ինչ։ Պատրաստ եք։ Այո։ Ես ազդարում եմ առաջին փուլի սկիզբը։ Սկսեցինք։ Քո սերը կաթավ իմ մեջում սրտին, այնքան կաթավ, որ փրփրեց ելավ թափավ, այդ սերը տտված էր։ Դու նորից եկել ես, ինչ անեմ, խպի գլխին ծախավելը տու ձերը, տարկցի գոմը դուրը պակի մինչև գլքի գա։ Կնոջ համպյուրին էլ չեմ հավատա, ինձ կաշեցիր, կցեցիր գոմը, ֆրանսիական շրտներքս հարամ արեցիր, էլ չկա կսեմ, ես եմ մեղավոր, ես քեզանից զսվում եմ բերանիցը ծխտորի հոտա գալիս։
Սիրելիս դու տանն ես, այո, թանկագինս, վերցրու դրան մոտ դրված քոնվեն, այս ծառերը ինչի համար են, քանի հատ են, 2 հատ, 2 ծիրան, 2-ն էլ մի բոյի, քելե բերնիտ մեռնեմ, քո սիրունիկ ձենիտ մեռնեմ, պատկերացնում ես այդ 100 կիլոն ձենիտ մեռնի, բերնիտ մեռնի, բա բերանը որ բացեց, հանրագիտանը կգնա արձակուրդ։ Ստոպ։ Գարիկ ծիծաղեցին, կարող ենք Եկեք դիտենք, էլի, ես չեմ ծիծաղ։ Ես համարում եմ ծիծաղել։ Մարդու կողքը նստած ես ծիծաղել եմ։ Գարիկ պետք չի նեղվես, քանի որ դու ես վաստակում 5000 դրամ։ Ես ծիծաղել եմ։ Բայց եկեք ես համարում եմ որ ծիծաղել ես։ Եկեք մոնիտորի եւ նա ճիշտ է։ Ոչ իմ կողմից չէ դու։ Միանշանակ։ Տիկին Ռիմա դուք էլ կարող եք նայել որ Գարիկը ծիծաղեց, նայեք էկրանին։ Ծիծաղում եմ։ Դեռ ոչ։ Ես կարող եմ անցածից եք դրել։ Ոչ։ Այն ամերնում եմ, այն։ Ես խիստ եմ։ Քնում եմ։ Այ, հեսա, եկավ։ Всё, ես եկավ ու գնաց։ Գարիկը ծիծաղեց եւ Տիկիրիմա վաստակեց 5000 դրամ։ Ես կդիմեմ ես հարցով ուրիշ պատկար մարմինների։ Սուս նստի տեղդ։ Պատկար չէ, պատկան մարմիններ։ Դուք պարտվեցիք եւ Տիկին Ռիմա վաստակեց 5000 դրամ, եկեք ծափարենք, որ Գարիկը ոչ մի բան չկարողանա անել։ Եվ Եվրադատարանը կորոշի սա։ Պատկերացրեք առավոտվա ժամը։ Մեկ րոպե, պատրաստ եք։ Այո։ Եթե չծիծաղեցեք, կորցնեք 5000 դրամը։ Կծիծաղեն։ Իհարկե չեմ կորցնի ես այդ 5000 դրամ։ Ես այս փուլում ես էլ եմ մի քիչ դաժան։ Հիմա բարի է առաջի փուլում։ Կծիծաղի։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000-ը։ Կծիծաղեն։ Բա ինչ կանեն։ Դե ինչ, երկրորդ փուլ եւ երկրորդ 1 րոպեն սկսեցինք։ Պատկերացրեք առավոտվա ժամը 5-ն է, մարդիկ գալիս են մածուն, չես իմանում ինչ են ծախում, մարդը քնած է։ Ավել, դանաքսրեմ, մկրացրեմ, մածուն, կատ, ավել, ես մարդը բարձրանում է։ Ախպեր, ինչա, բեհիցինություն ես, ընչի խմես, որ թողես հանգիստ կնենք։ Աղջիկս, այդ ինչի ես այգում մեր կախանանում, ոտքերդ էլ բացել ես 1 մետր 50 սանտիմ, հետևիտ էլ գրել ես, նու վայզմի մինյա, այդում նկատ ունես, կախանի պայտ ինչ է, յուրի գալցևին։ Մեզ մոտ գործում է ժամանակից պլաստիկ օպերացիաներ, ձեր պրիշիկները, ծիծիկները դարձնել մեծ ու գործնական։ Դրանք բասկետբոլի գնդակներն են, պետք չգալու դեպքում կարող եք ծակել կդառնա սետկա, որը հարմար է շուկա գնալու համար։ Ապես Ստոպ, Տիկին Ռիմա։ Գործնականը լավն էր, որ կդարձնենք գործնական, էդի։ Շնորհակալություն մասնակցության համար, դուք ծիծաղեցիք Գարիկին եւ Վաչեին, եկեք ծափարենք։ Բարձր ծափարություններով եւ ուղեկցեք Տիկին Ռիմային։ Խնդրում եմ բոլորին, որ գան մասնակցեն այս հաղորդմանը, շատ հրաշալի հաղորդում է։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Արզումանյան Անուշավան, քաղաք Երևան։ Ողջույն, հարգարժան ժյուրիներ, բարև ձեզ։ Ողջույն, շատ սիրելի մասնակից։ Մի քանի հարցերի եք դուք պատասխանել Անուշավան, ինչ երաժշտություն եք լսում հանգիստ ֆլամենկո, դուք պատասխանել եք դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան մաթեմատիկան, իրոք լուրջ մինչև 10 եմ հաշվում։ Հասկացա, մանկապարտեզ չեք գնացել, փոքր ժամանակ երազում եք դառնալ մարդ, սիրած ֆիլմը Սպարտակ եւ ինչ։ Խելքը գլխին մարդ։ Խելքը գլխին մարդ եւ ամենաշատ ինչից եք վախենում կովից փոքր ժամանակ պոզով հարվածել է։ Պատասխանել եք դուք։ Դե ինչ։ Պատրաստ ենք մենք որպես տենց ժյուրի անդամներ եւ պատրաստ եք Անուշավան։ Այո։ Եկեք ծափարենք Անուշավանին, որպեսզի նա ավելի
Վստահ հանդես գա։ Եվ այսպես 1 րոպե եւ առաջին փուլ սկսեցինք։ Կինս ինձանով շատ է հպարտանում, ասում է ես շատ եմ ուրախ, որ դու շատ ես բոյով, լիլիպուտներից։ Կինս Մաշա Ռասպուտինյանով է կոչվել Պրոշյանի կոնյակի գործարանը։ Հայ Կապիկ օրանգությանը ըմբշամարտում հաղթել է վրացի Կապիկ շիմպանզեին։ Արամեի ուսից կատուն ցատկել է, տեղում ցատկել է։ Հայերը շատ են նման չինացիներին, երբ հայի աչքերը փակ են, չինացիները բաց։ Այս տարի հրապարակում դրվելու է հայրենական պատերազմում փախածների անվան հուշարձանը։ Խմած եկատուն կինես ասեց, ոչինչ չասես, հավատում եմ։ Ասի հլա դանդաղ ասա, ասեց հավ, ատում եմ քեզ։ Մտա խանութ կոնֆետ առնեմ, ասի ապո տարբեր դու էլի, տարավ բերեց տվեց ատամներից ջարդեց։ Միջահելի հարցի, ասի ապա Վառնաձորից եմ, կայանը են կողմնա, ասեց ուզում ես Աղավնաձորից լինես, մեկա են կողմնա։ Ստոպ։ Ցավոք դուք չծիծաղեցրեցիք։ Ցավոք։ Եկեք ծափարենք եւ ուղեկցենք։ Այո, շնորհակալություն, որ մասնակցեցիք, պարոն Ազմանյան։ Մովսիսյան Հայկ, քաղաք Երևան։ Բարև Հայկ ջան։ Բարև ձեզ։ Բարև Հայկ։ Ինչպե՞ս ես։ Լավ դուք ոնց եք։ Մենք էլ։ Լավ։ Լավը։ Մենք ունենք ես հարցեր Հայկ ջան։ Փոքր ժամանակ ինչ էիք երազում դառնալ։ Սպորտային մեկնաբան։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում։ Մենակությունից։ Մութ փողոցում հարցակում վրետ ինչ պետք է անես։ Իվ պրինցիպի Մեր վրա շատ են հարցակվել։ Պաստորեն ես եմ վախում մենակությունից։ Դե ինչ Հայկ, մենք պատրաստ ենք եւ լսում ենք քո հումորները։ Հայկ պատրաստ ես։ Այո։ Վստահ եւ բարձր ձայնով, առաջին փուլ եւ 1 րոպե սկսեցինք։ Էլտոն Ջոնի ծնողները մինչ օրս ցանկանում են տղա ունենալ։ Ծնողները չեն սիրում, երբ որ Գվիդոնը տուն ուշ էր գալիս։ Ծնողները ընդհանրապես չեն սիրում, երբ որ ոմն Գվիդոնը իրանց տուն էր գալիս։ Ստոպ։ Շնորհակալ Հայկ ու հաստատեցիր 5000 դրամ։ Այո, Վաչե, ինչ որ բան է։ Ինձ Էլթոն Ջոնի հումորը արդեն լսեց, ոնց որ տակացրեց ու երկրորդը Գվիդոնի հետ կապված։ Ապտակեց։ Երկրորդը որ ապտակեց։ Այո, Գվիդոնը։ Շնորհավորում եմ Հայկ, հաստատեցիր 5000 դրամ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, կոնկրետ է Հայկը եկել։ Հայկ ջան, մասնակցում ես երկրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցես, կորցնես 5000-ը։ Ոչինչ։ Ոչինչ։ Եվ այսպես երկրորդ փուլ եւ 25000 դրամ։ Սկսեցինք։ Աղջկա վրայի տատու արած թիթեռը աղջկան իհալից հետո վերածվում է թրթուրի։ Շատ լկտի երեկույթից հետո ամենաազդեցիկ մարդը նա է, ում ձեռքում երեկույթի լուսանկարներն են։ Պապ մրսում եմ, անկյուն կանգնի բալես, ընդեղ 90 աստիճանը։ Միջազգային մրցույթում Շնորհավորում եմ Հայկ, դու մասնակցիր 25000 դրամ եւ Վաչե Ձյաձյան ծիծաղեց։ Վաչե, ինչու։ 90 աշճանի հումորի հետ կապված շատ դիպուկ հումոր էր, ես չդիմացա։ Եկեք եւս մեկ անգամ շնորհենք Վահեին, քանի որ նա վաստակեց անձեռնամխելի գումարը 25000 դրամ։ Վահե, մասնակցում ես երրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 50000 դրամ։ Ես այո։ Եթե չծիծաղեցնես, ոչ մի բան չես կորցնի, գիտես։ Հա, բան չկա։ Այժմ ինձ թվում է Գարիկին ու Վաչեին պետք է ասեմ, տղաներ դուք պատրաստ եք։ Մի բարկյան էսա։ Всё, հա, պատրաստ եմ։ Պատրաստ ենք։ Всё, պատրաստ ենք։ Հայկ, երրորդ փուլը սկսվեց։ Միջազգային մրցույթում հայկական պարային զույգը գրավել է վերջին տեղը։ Տղան այդպես էլ բարի չհամարձակվեց բարի հրավիրել աղջկան։ Տղան, ով սիրում էր կարդալ զուգարանում, ստիպված պամպերսով է գնում գրադարան։ Յոգը բժշկի մոտ, ծալեք ծունկը, դեպի որ կողմ բժիշկ։ Եթե ցանկանում ես 5 մեգաբայթ վարկյանանոց ինտերնետից հաճույք ստանալ, սկսիր 16 կիլոբայթ վարկյանանոցից։ Այն մարդիկ, ովքեր համարում են, որ մուգ շոկոլադը բարձրացնում է տրամադրությունը, հաստատ ուրիշ կայֆեր չեն փորձել։
Նոր ակցիա զինկոմիսարիատի կողմից բեր մեզ 10 ընկեր եւ ստացիր 1 տարի տարեկետում։ 30 տարի պոչտայում աշխատածքինը շատ հեշտությամբ աբոյներ ակպցնում լեզվով։ Ալկաշու թմրամլ դառնալու համար պետք է բակի պարավների կողքով անցնել ու չբարևել։ Անժելինա Ջոլին վերջերս որդեգրեց մի ոստիկանի, որը դերասանուհուն կանգնեցրել էր արագությունը գերազանցելու համար։ Տեսնես հետո համտեսում, երբ ասում են, որ շների կերը ավելի համեղ են դարձրել։ Ստոպ, չծիծաղեցրեցիր Հայկ, Գարիկին եւ Վաչեին, բայց չես կորցնում դու 25000 դրամը, քանի որ անձեռնամխելի էր, խնդրում եմ վերցրու գումարը։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Եթե ուզում եք շտապ եւ առանց միջնորդի վաճառել ձեր անշարժ գույքը, մեքենան կամ գովազդել ծառայությունը, ապա տեղադրեք ձեր հայտարարությունը Հայաստանի անշարժ գույքի ամենաշատ այցելվող Կիրակի.am կայքում։ Ցանկության դեպքում Կիրակի.am-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ, լրացնել տվյալները եւ լուսանկարել խնայելով ձեր ժամանակը։ Իսկ մանրամասնությունների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգահարել 54 72 54 հեռախոսահամարով։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Գալուստովա Անահիտ, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Անահիտը պատասխանել է որտեղ եք աշխատում հարցին, աշխատում եմ, որ չաշխատեմ եւ շարունակել է, բոլորը տենց են գրում, ասացի ես էլ տենց գրեմ։ Չէ, չեմ խաբում, լուրջ։ Ինչ եք անելու շահազգումարով, պատիվ եմ տալու Գարիկին ու Վաչեին, ես խնդրում եմ։ Իսկ ինչ երաժշտություն ալ լսում ես ասեմ, դուք ասես, ուզում ես պատիվ տա քեզ։ Ես ասեմ։ Ինչ երաժշտություն եք լսում։ Ռաբիզ։ Վայ, ինչ է Այդ պարտես։ միակ մարդն եմ, որ իմ լեզվով ասում եմ։ Լուրջ, փաստորեն քյաբաբ ենք ուտելու, ես Իսկ որ կատարողին ես ամենաշատը սիրում, Անահիտ։ Հայկոին։ ՀՏ։ Ոչ, սպիտակցի։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել։ Չեմ հիշում։ Իսկ դու գրել եք Էմին Դավիդովի։ Բրավո։ Աշկից մինչև մանկապարտեզի հանդեսը ուրիշ երգեր եք լսում դուք, Անահիտ։ Այդ օրին շոյի բան կատարվեց։ Ինձ թվում է դժվար կարողանայիք շատ լավ կանացի խաղայիք Էմին Դավիդով, դժվար է Էմին Դավիդով խաղալ։ Լավ, այսքանը, Անահիտ ջան։ Պատրաստ եք։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպե սկսեցինք։ Կինը զանգում է խոփան մարդուն, մարդ ջան, հղի եմ, էդ ոնց։ Մի տարի է ես խոփանում եմ, դե երևի մրսացրել եմ կրկնվել է։ Պապ, ես ուզում եմ առանձին ապրեմ, բալես, մենք շատ ուրախ ենք քո որոշման համար։ Պապ ջան, կներես, բայց սկսեք մարից ձեր վեշերը հավաքել։ Երկու ընկեր վիճում են, մեկը մյուսին ասում, արա խելոք մնա, թե չէ աշկերտ կհանեմ, ունքերդ եթիմ կմնա։ Պապ, ես երբ եմ այնքան մեծանալու, որ երբ ուզեմ, ուր ուզեմ, առանց մամային ասելու գնամ։ Բալես, կի ես այդքան չեմ մեծացել։ Մայքլ Ջեքսոնը մահացավ 58 տարեկանում, Վիթնի Հյուսթոնը 48-ում, Ջոն Քենեդին սպանեցին, երբ նա 38 էր։ Մյուս տարի Ջասթին Բիբերը դառնում է 18։ Ես չեմ ծխում, չեմ խմում, տղաների հետ ման չեմ գալիս, քնում եմ ժամը 10-ին, արտանում 6-ին, բայց հենց բանտից դուրս եկա, ամեն ինչ կփոխվի։ Փողոցն անցնելուց ավտոմեքենան նայեք, ոչ թե սվետաֆորին, այսքան ժամանակ ոչ ոք սվետաֆորին։ Ստոպ, Գարիկի եւ Վաչեի լուրջ դեմքը ազդարարեց, որ դուք պարտվում եք։ Շնորհակալություն, հայտնենք Անահիտին եւ ծափարենք։ Շնորհակալություն, Անահիտ։ Շնորհակալություն։ Մաթևոսյան Արամ, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ եւ ձեր հաղորդումները։ Շնորհակալություն, ողջունում ենք ձեզ նույնպես։ Պարոն Մաթևոսյան, մի քանի հարցեր եք դուք պատասխանել, որտեղ եք աշխատում, պատասխանել եք դուք Временно Бездельнигую,
Սիրած մարզաձևը բոքս, ինչ երաժշտություն եք լսում Վիսոկի Գորի Նիսկիմ Գոլոսում, դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան, դուք պատասխանել եք գրուզինսկի յադ, Yaz, yaz, yad կարծես կներեք Յազիկ էլ Գրուզինսկի յազիկ, իմն էլ է այդտեղը լուրջ։ Ամենաշատ ինչից եք վախենում Չորնի Վորոն։ Այդքանը։ Կարող ենք սկսել Գարիկ եւ Աչե։ Իհարկե։ Պատրաստ եք պարոն Մաթեոսյան։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպե սկսեցինք։ Երկու հարևան կադուները տանում են լողացնելու ջրափին։ Մեկի կադուն ղեժում, ասում է ինձ չի ղեժում, ասում է ես լողացնեմ, հետո մզեմ գա։ Մի հատ 5 տարեկան տղա մի հատ մեծ ոսկի է գտնում, կողքից անցնող ասում է տղա ջան, դեր գաթը տուր ինձ էլի փող գտամ։ Չէ, ասում է, բա ինչ անեմ։ Ասում է մի հատ էշի պես զրատամ, զրացի ասում է դե դուր, էշ հալով ինձ ես խափում ասում է։ Լուսը գնում է բնակարանում, ամուսին ասում է կնիկ մոմը բեր, ասում է սպասի լուսը տան նոր բերեմ, որտեղ ես բերեմ, մութ է։ Մի հատ ինտելիգենտ կին, բուջուր շունիկը պարանը կապած գնում են, մի հատ հարբած մարդ հանդիպում է, ասում է լսիր, այդ փողոցայինին ուր ես տանում։ Ստոպ, ցավոք Դուք պարտվեցիք, եկեք ծափարենք պարոն Մաթեոսյանին եւ ուղեկցենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ողջունում եմ, ես հաղորդում եմ, որ կազմակերպել են ամենակարևոր բանը, այսինքն մեր ժողովրդին պակաս է հումորը, սերը եւ միասնությունը, որը սկսվել է հիմա, կա, ուրախալի է։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Մխիթարյան Նաիրա, քաղաք Երևան։ Ողջույն Նաիրա։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Նաիրա Գից Էսթեր, հա, տենց է ձեր անունը։ Ձեզ կարճ ասում են Նաիրա։ Եստեր։ Կարճ ասում են Էսթեր։ Հա։ Գից Էսթեր։ Կարճ ասում են Գից Էսթեր։ Ես մի բան ասեմ։ Այարքե։ Ուզում եի ձեզ գիրք նվիրեին բանաստեղծները արձակա։ Մենք շնորհակալ կլինենք։ Հաջիկով կընդունենք։ Շնորհակալություն։ Նայեք, էլի հանկարծ շփոթեք, մեկը մակագրել է։ Շնորհակալություն նվերների համար։ Итак, в поле чудес сегодня разыгрываются։ Հարցեր ունեք։ Հարցեր ունենք, ուղղակի մենակ հարցեր ունենք, որտեղ պատասխանները մի քիչ ձեռագիրը չեմ հասկանում որ։ Ես օրինակ մի հատ պատասխան հասկացա, սիրած մարզաձև, parել մինչև վերջ։ Մի վերջը ո՞րն է։ Վերջ։ Վերջ չունի։ Այո։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, մտքերիս ազատություն եմ տալիս, դա նույնպես շատ հասկանալի պատասխան։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ դուք մարմնավորել եք Անգլիայի թագուհու դերը բնականաբար։ Իսկ ներկայացում ինչպես էր կոչվում, որ մեջը խաղում էր նաև անգլիա։ Էսթեր։ Ըստ դուք եք գրել։ Չէ։ Չէ, լավ։ Ինչ-որ բան հիշացրեց, բայց ես փոքր ժամանակ բանից գրել եմ, բայց դա ես չեմ գրել։ Այդ դուք չեք գրել։ Եղավ։ Վերջ տղաներ, հարցեր չկան։ Փոքր ժամանակ ինչ երազում դառնալ, մեծ մարդ ու թագուհի։ Այդ ու թագուհին ինձ շատ դուր եկավ։ Լավ, անցնենք առաջ, խնդրեմ հաղորդավար ջան։ Էստեր պատրաստ ես։ Այո։ Սկսեցինք։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպե։ Բարեկամիս թորը խոսում էր բանակի զուգարաններից, ասում էր վճարովի հացրի ռոբենին չարժի։ Մենակ հայերը 5000 դրամի համար կանխիկ հումոր կգնան։ Երեխաները թութուտելուց հետո լուծ են կպել, այդ պատճառով զուգարաններում հերթ է գոյացել։ Ստոպ։ Դու վաստակեցիր 5000 դրամ, բաչե։ Շոկային անկեղծություն։ Շոկային թե հետդ պատահել է։ Չէ, ես թութ չեմ ուտում, չէ, իրոք շատ կենցաղային
Մոտեցում էր, կներեք, չգնեմ ինչ ասեմ, կներեք։ Կներեք տեղի դեր, էստեղ դու վաստակեցիր 5000 դրամ, մասնակցում ես երկրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցես կորստես 5000-ը։ Ոչինչ։ Ոչինչ։ Երկրորդ փուլ եւ 25000 դրամ սկսեցինք։ Կինը զանգում է ամուսնուն եւ լեղապատար գոռում. «Շտապ արի, երեխան կուլ է տվե գրիչը»։ Ամուսինը ասում է. «Հիմա չեմ կարող գալ, մատիտով յոլա գնա»։ Մեկը վատանում է, շտապօգնություն է գալիս, ասում է ուր եք տանում։ Հանրապետական, ասում է ինձ ոչ հանրապետականն է պետք, ոչ էլ բարգավաճ։ Քշեք կանխիկ հումոր։ Տղամարդը ընկնելով աղջիկների ետևից կորցնում է իր գլուխը, գտնողին խոստանում է անգլուխ աղջիկներ։ Մի մարդ շորերով մտնում է ջուրը, կողքից ասում են, «Էս ինչ ես անում», ասում է շորերով եմ լվանում, ասում է դրա համար լվացքի մեքենակը, ասում է հա գիտեմ, բայց տենց գլուխս ֆռում է։ Կանխիկ հումորի ժամանակ Գարիկն ու Վաչեն կորցրել են իրենց ծիծաղը, գտնողին խոստանում եք 1 միլիոն դրամ։ Շպրոտը հայտնվել է շոու բիզնեսի ցանցում, ասում են նրան բռնել է մի հմուտ ձկնորս, որը շոու բիզնեսի պղտոր ջուրում ձուկ է որսում։ Մի աղջիկա տղան հարցնում է, «Անունդ ինչ է, ծաղիկ, բա ինչի է վրայիցդ սխտորի հոտ գալիս»։ Ստոպ։ Ցավոք եկեք ծափը արենք, շնորհակալություն այդենք Էստերին, շնորհակալություն մասնակցության համար եւ ուղեկցենք ծափարությունները։ Շնորհակալություն Էստեր գրքերի համար, Ձեր համար։ Հետաքրքիր հաղորդաշար եմ, միշտ դիտում եմ, ուղղակի կարող է 5000 դրամ վերցնել, բայց կարևորը գումարը չէ, կարևորը տաղանդի արտահայտումն է, այստեղ մարդկանց թույլ են տալիս, որպեսզի մտքերը իրենց արտահայտեն։ Դիմավորենք մեր մյուս մասնակիցներին, Աբգարյան Կոնստանտին եւ Ղազարյան Արտակ, քաղաք Երևան։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Մենք ձեզ հիշում ենք, ես կոնկրետ ձեզ հիշում եմ, ես հիշում եմ Արտակի երգելը։ Ես էլ եմ հիշում, նայում եմ այս հաղորդումը իրոք։ Ու ես կխնդրեմ, որպեսզի Ռոբը խնդրի, որպեսզի մինչև սկսել է Արտակը մի հատ երգի մեր ցած երգը նոր սկսենք։ Արտակը ինձ թվում է Արտակ պետք է երգես, դու ոնց ասես։ Չէ, ես թվում է եթե սցենարի մեջ բան կա, որ Խանգարը հիմա երգել է, եթե սցենարի մեջ Խանգարի երգելը պետք չի երգես։ Խանգարի։ Լավ, ուրեմն վերջում, երբ որ ամեն ինչ կվերջանա։ Ամենավերջում կերգես, որ խնդրենք։ Լավ։ Լավ, հարցերը ճիշտ է, հաղորդումը տենց չէ։ Որտեղ եք աշխատում շատ գիտեմ, պատասխանել է Կոնստանտինը։ Ինչ երաժշտություն եք լսում, բացի Ռաբիզից ամեն ինչ պատասխանել է Կոնստանտինը, այսինքն Կոնստանտինը համարյա չի լսում արդի հայկական երաժշտությունն այսօրվա։ Դպրոցում որն եղել ձեր սիրած առարկան այդ հարցը տվել էր։ Չէ։ Փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ վիտամին ակումբի մասնակից, կամ դու ես դեռ փոքր, կամ մենք ենք արդեն շատ մեծ ինձ թվում է։ Եվ նույն կերպ Արտակը պատասխանել է ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, կանխիկ հումոր եմ նայում շոպլիկավարի պատասխանել է Արտակը։ Փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, երաժիշտ էլի պատասխանել է Արտակը, ձեր ամենասիրած ֆիլմը Across the Universe պատասխանել է Արտակը։ Շատ լավ պատասխան ես տվել Արտակ։ Իրոք ես էլ եմ շատ սիրում այդ ֆիլմը, ապրես։ Ում երգերի հիման վրա է այդ ֆիլմը նկարված Արտակ։ Պիտովի։ Ապրի Արտակ։ Այո։ Ապրի Արտակ։ Գիտի մարդը ինչ ասեմ։ Սիրում եմ։ Լավ տղաներ, կարող ենք սկսել։ Մենք պատրաստ ենք։ Կոնստանտին եւ Արտակ պատրաստ եք։ Այո։ Առաջին փուլ եւ 1 րոպեն սկսեցինք։ Հայկական սերիալներում հնարավոր չէ, որ աղքատ մարդը ջիպ չունենա։ Հայկական սերիալում հնարավոր չի, որ գլխավոր հերոսը հիվանդանոց չընկնի։ Հայկական սերիալում հնարավոր չի, որ կինը 9 ամսով հղիանա։ Դա տևում է առնվազն 2 տարի։ Իսկ այժմ պատկերացրեք քննությունների մեջ տարված աշակերտը։ Կտրվել է քննությունից եւ երգում է մի երգ։ Ախ, հենց ոնց եղավ, ու թանցկես, մաթե մի քննությունից ես կտրվել եմ։ Ստոպ, Գարիկը ես համարում եմ, որ ծիծաղեց,
եւ տղաները վաստակեցին 5000 դրամ։ Շնորհավորում եմ տղաներ։ Թող լսե, էլի ինչ ես ուզում։ Վերջում խնդրեք արտակը, վերջում մեկ անգամ եւս երկի։ Տղաներ դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ։ Եկեք ծափարենք տղաներին։ Տղաներ, մասնակցում եք երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000-ը։ Ոչինչ։ Ոչինչ։ Եվ այսպես երկրորդ փուլ, Վաչե եւ Գարիկ, պատրաստ եք։ Երկրորդ փուլ եւ 25000 դրամ սկսեցինք։ Երկչուհի Նաննան ձայնասկավառակ է ձայնագրել իր Ռոզովի նոթբուքով։ Բարդվում է, որ դա խալութը աշլիկ է։ Ինչ է, որ Հայկը ծիծաղելուց առաջ միշտ նայում է Գարիկին նոր ծիծաղում։ Իսկ այժմ պատկերացրեք, կրկին քննությունների մեջ տարված աշակերտը երգում է Let it be։ Երբ ես գնամ քնության, Տեր Աստված ջան փրկիր, չեմ ուզում կտրվեմ Let it be։ Երբ ես օգտագործեմ շպարգալկա, թող տնորը նկասի, ես քեզ կտրելու եմ քնությունից Let it be։ Թող չլինի, let's not be, թող չլինի, թող չլինի։ Ստոպ, Գարիկը Թող լսեմ, տղաները հաղթեցին եւ վաստակեցին 25000 դրամ։ Որովհետեւ Գարիկ դու ժպտալով ու բերանտված շուտ մայից նայում էր տղաներին, չի կարելի այդպես։ Հիանալը հաշվում, նա չի ծիծաղել։ Հիանալը ես համարում եմ ծիծաղել։ Իսկ հրճվելը։ Հրճվելը նույնպես։ Իսկ հլուզվելը։ Տղաներ, տղաներ վարողը, որ ասում էր դեմից, իրոք ձեր կողմից է եւ ոնց որ քերեց տվեց ձեզ։ Գարիկը, քանի որ շատ վաղուց բացել էր իր գեղեցիկ բերանը, դեցս ասում որ չվիրավորվեմ, բամ չեմ։ Տղաներ, շնորհավորում եմ, դուք վաստակեցիք 25000 դրամ, եկեք ծափարենք Կոնստանտինին եւ Արտակին։ Տղաներ, դուք ունեք արդեն անձեռնամխելի գումար, այսինքն 25000 դրամ չեք կարող կորցնել այդ գումարը։ Պատրաստ եք։ Այո։ Մասնակցել երրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 50000 դրամ։ Այո։ Սկսենք։ Սկսեցինք։ Պարզվել է, որ Սանտա Բարբարայի սցենարիստը միշտ նախանձել է ու նախանձում հայկական սերիալներին։ Ինչ լավ կլիներ, եթե հայկական սերիալների նման կաֆե գնալուց հաշիվը չփակենք ու տաքսի նստելուց։ Ասենք ընդամենը Մերֆի։ Իսկ այժմ պատկերացրեք, երգում է աշակերտը քննությունների մեջ տարված Lonely Day երգը։ Էլի։ Ախ, ես ոնց եղավ, կտրվել եմ, մաթեմի քննությունից ես կտրվել եմ, ծնողները ինձ մորթեցին, ու հոգին իմ քյաբաբարեցին, ոնց եմ զզում ես կտրվելուց, ոնց եմ վախում վերաքննություն հանձնելուց, Վերջ։ Ստոպ։ Գարիկը ծիծաղեց։ Գարիկը ծիծաղեց եւ տղաները վաստակեցին 50000 դրամ։ Շնորհավորում եք տղաներին, դու իմացար վերջացել է ժամանակը։ Ճիշտ ասած հա։ Ասած վերջացան որ վայ տղեկ ջան։ Ոչ Գարիկ, դրանք քեզ խապեցին եւ վաստակեցին 50000 դրամ։ Եկեք ծափարենք խորամանկ տղաներին։ Եվ ոչ խորամանկ Գարիկին, այո։ Ոչ խորամանկ եւ հարուստ Գարիկին։ Աչուձախ ծիծաղում է։ Տղաներ, պատրաստ եք մասնակցել 4-րդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 100000։ Ոչ։ Մեկ րոպե։ Որտեղ կարող եք վաստակել 100000։ Հումորներն են վերջացել։ Ինչպես։ Հումորները պրծել են։ Պրծել են։ Երկեր, որտեղ երկն է կրում, ստե հումորը, ասենք։ Լավ, Արտակ, բացի Let it be-ից եւ System of a Down-ի երգից, Lonely Day-ից, ուրիշ երգ կարող ես երգել իմպրովիզ հենց հիմա մեզ համար։ Օրինակ եկեք առաջարկենք, օրինակ կարող ես կանխիկ հումորի մասին ինչ-որ երգ երգել, կամ մեր մասին ինչ-որ երգ երգել, կամ հանդիսատեսի մասին։ Երաժշտությունը մեկը կա, ինչ ուզում ես երգի։ Ես ֆրիստայլ չեմ կարող անեմ։ Չէ, ռեփ չեմ որ այսօր եկել ենք հանդիսատեսը, նստած, ասած։ Չէ, չեմ կարող։ Այսօր ու տասկես։ Այդ այդքան էլ հեշտ ժանր չի, հիմա դու տես մի հեշտ ներկայացրա։ Երգում են։ Լավ, եկեք։ Չէ, եթե չես ուզում, չեմ ստիպում։ Եթե բայց ուզենաս, լավ կլինի, էլի։ Թե ուզենաս տեղ ենք ոչում։ Լավ, եկեք ծափարենք տղաներին, նրանք վաստակեցին 50000 դրամ։ Տղաներ կարող եք գումարը վերցնել Վաչեից եւ Գարիկից։
մտածում ենք, որ կհուզվենք բեմի վրա, բայց չեղավ, որտեվ դրական էներգիայով էր լցված դահլիճը, շատ լավ տպավորություններ են։ Մենք ունենք սփոփիչ նվեր մեր մասնակիցների համար, այն մասնակիցների համար ավելի կոնկրետ, ովքեր ոչ մի բան չշահեցին, իսկ նվերը կտա Կիրակի ԿՏՄ-ի աշխատակցուին։ Ծափարենք նրան, բարև ձեզ։ Կներեք, ամեն անգամ դուք գալիս եք, ես ձեր անունը չեմ հարցնում, ոնց է։ Անի։ Անի, ինչպես եք, Անի։ Լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Նորմալ։ Իսկ մյուս գործընկերուհու անունը ոնց է։ Հայկուի։ Հայկուի, լավ, կբարևեք Հայկուն։ Լավ, տեսնենք Անին ինչ է։ Ինչպես նախորդ հաղորդումներին, այս անգամ եւս բացառություն չէ, եւ Կիրակի AM կայքը մրցանակ է սահմանել մասնակիցներից մեկի համար։ Այդ մասնակցի անունն է Անահիտ Գալուստովա։ Եկեք ծափարենք եւ այստեղ հրավիրենք Անահիտ Գալուստովային։ Խնդրեմ Անի, Կիրակի ԿՏՄ կայքը մատուցում է քեզ նվեր։ 1 միլիոն դրամ։ Բացի նվերից ուզում ենք տրամադրել նաև կտրոն։ Դուք գիտեք թե ինչի համար է այս կտրոնը։ Այո։ Կարող եք ասել։ Այս կտրոնի օգնությամբ Անին կարող է 6 ամսվա ընթացքում անվճար ինֆորմացիաներ եւ տեղեկություններ ներբեռնել ձեր կայքում, ճիշտ է։ Այո, անշարժ գույքի, մեքենաների եւ ծառայությունների հետ կապված։ Ծափարենք Անի եւ Կիրակի ԿՏՄ-ի աշխատակցություն։ Եթե դու հենց հիմա նայում ես կանխիկ հումոր հաղորդումը եւ մտածում ես, ասելով տենաս ես հաղորդավարը իր հագուստին ինչքան է տալիս, ապա ես կասեմ շատ էժան։ Եթերում կանխիկ հումոր հաղորդումներ։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Ինչպես նաև կրկնակի անգամ վարկը ստանալիս ստացեք 14% զեղչ վարկի տարեկան տոկոսադրույքից։ Կրթությունը բարեկեցության հիմքն է։ Անելիք բանկ, կայուն հիմք։ Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։